Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, սկսում ենք 2021 թվականի մարտի 4-ի կառավարության հերթական նիստի աշխատանքները։ Մինչ օրակարգին անցնելը ուզում եմ անդրադառնալ նոր տիպի կորոնավիրուսի հետ կապված իրադրությանը, որտեղ վերջին օրերին մենք թվերի որոշակի աճ ունենք, ինչը անհանգստացնող է։ Տիկին Ավանեսյան, կոնկրետ վիճակագրություն ներկայացրեք։ Շնորհակալություն, պարոն վարչապետ։ Այո, ինչպես նշում եք, վերջին ընթացքում մենք ունենք հիվանդացության աճ և 3-3 դրությամբ 2922 հետազոտությունից մենք ունենք 491 դրական դեպք, ինչը ուրեմն հետազոտվածների 16%-ն է։ Եթե մենք հունվար-փետրվար ամսի սկզբին ունեինք թեստավորվածների մեջ 5-7% դրական դեպքեր, ապա ինչպես տեսնում ենք, մենք արդեն մինչև 16 և հաջորդ շաբաթ մեր կանխատեսումներով այս թիվը կավելանա։ Ինչ պիտի անենք։ Պիտի վերադառնանք դիմակների և այլ կանխարգելիչ միջոցառումների խիստ պահպանմանը, և եթե մենք ուզում ենք պաշտպանել մեր հարազատներին, պաշտպանել մեզ նոր սահմանափակումների կիրառումից, ապա պետք է ամեն բան անենք մեր կողմից, որպեսզի կանխենք հիվանդության տարածումը։ Հատուկ ուշադրություն եմ ուզում դարձնենք, որ առաջիկա օրերին, մարտի 8-ի հետ կապված, մենք ունենալու ենք բավական շարժի ավելացում և առևտրային կենտրոններում, և հյուրատներում, ուստի խնդրում եմ, հորդորում եմ, և վերահսկողական մարմիններին էլ առանձնակի ուշադրությունն եմ ուզում հրավիրել, որ տրանսպորտում, առևտրային կենտրոններում, հյուրատներում հստակ հսկողությունը իրականացվի, և անկախ հսկողությունից էլ մեր ուրեմն կարգապահությամբ պիտի ներդրում ունենանք պաշտպանելու մեր առողջությունը, մեր տնտեսությունը, և ստեղծենք հնարավորություն պահպանելու կառավարելի շրջանակներում։ Մենք այսօր արդեն իսկ վերսկսում ենք 2 հիվանդանոցների ծավալման աշխատանքները։ Ներկայումս մենք ունենք 865 ծավալված մահճակալ, որից զբաղված է 808-ը, և ընթացս կավելացնենք մահճակալների թիվը։ Բայց անգամ եթե մենք ի վիճակի լինենք բոլորին պատշաճ բժշկական օգնություն տրամադրելու, գիտեք, որ հիվանդացությունը ունի մոտ 20%-ի մոտ ծանր ընթացք, իսկ 5%-ի մոտ ծայրահեղ ծանր ընթացք։ Այսքանը, շնորհակալություն։ Շատ լավ, շնորհակալություն տեղեկատվության համար։ Ավելացնելու բան ունեք, հարգելի գործընկերներ, ասվածին։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, ինչպես տիկին Ավանեսյանը նշեց, մենք այսօր քննարկում կիրականացնենք շահագրգիռ գերատեսչությունների հետ, որպեսզի թիրախային վերահսկողական միջոցառումների մասով ուժեղացում իրականացնենք, և ինչպես փորձը ցույց տվեց մեր սեփական, մենք լավ հաջողություններ ենք ունեցել դա անելով։ Ամռանը նաև աշնան ենք կարողացել դիմանալ, հույս ունեմ այս անգամ էլ կկարողանանք դիմակայել նոր ալիքին։ Շնորհակալություն։ Իսկ պատվաստանյութերի հետ կապված մենք նորություն չունենք։ Պարոն վարչապետ, պատվաստանյութերի ձեռքբերման աշխատանքները ընթանում են, կովաքսի հարթակում բանակցությունները շարունակվում են, որոշակի ընդհանուր դանդաղում կա պրոցեսների, բայց մենք մեր գործընկերների, մեր պարտներների, այլ երկրների հետ փորձում ենք նշում բարձնել, որպեսզի հասանելիությունը զարգացող երկրների ապահովի, ընթանում են աշխատանքները, հույս ունենք, որ գարնան ընթացքում մենք պիտի արդեն առաջին խմբականակը ունենանք։ Ռուսական կողմի հետ էլ բանակցությունները ավարտված են առաջին խմբականակի հետ կապված, պայմանագիրը կնքմամփուլում է, ակնկալում ենք առաջի ամսվա մեջ նաև այս խմբականակի ներկրումը։ Սակայն ուզում եմ նշել, որ պատվաստանյութերի իհարկե ներմուծումը և պատվաստման գործընթացին զուգընթացել, մենք դեռ պիտի պահպանենք դիմակների կրումը, դա մեր որոշումը չի, դա համընդհանուր այսպես մոտեցում է, որը նաև մենք պիտի պահպանենք, և մի այսպիսի թյուրըմբռնում էլ կա, որ եթե վարակվել և լավացել են անձինք, ապա նրանք ավելի դժկամությամբ են կրում դիմակներ, բայց մենք որևէ ապացուցված գիտական մոտեցում չունենք, որ այլ շտամերով նրանց կողմից վարակումը բացառված է։ Ուստի խնդրում եմ, անգամ եթե
վարակվել եւ առողջացել են քաղաքացիները, պահպանեն այս կանոնները։ Շնորհակալ եմ։ Եթե ավելացնելու բան չկա, անցնենք այսօրվա նիստի օրակարգին։ Օրակարգի նախագիծը ձեր ձեռքի տակ է։ Առաջարկություններ, դիտողություններ նախագծի վերաբերյալ ունեք, համեցեք, պարոն Պապիկյան։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, կխնդրեմ 13-րդ հարցում որոշակի խմբագրումներ կան, փոքրիկ թույլ տալ հաստատելուց հետո այդ խմբագրումներն իրականացնեն։ Ժամկետների մասին ախոսք կա, այլ բան չկա։ Շատ լավ։